Alo, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես Սաքոյի հետ եմ խոսում։ Այո։ Ձեզ Սարգիս անհանգստացնում է Վարդան Ղուկասյանը հանրային ձայն հաղորդաշարից։ Ուզում եմ միանգամից տեղեկացնել, որ դուք ուղիղ եթերում եք։ Ես դիտավոր եալ առանց բանի, ասենց ասած անակնկալ։ Ինչպե՞ս եք։ Ասացեք խնդրեմ, դուք որտեղից եք վերցրել, որ Մուղամը, այդ Վայնասունը համարվում է հայկական երաժշտություն։ Ճիշտ ասած, Վարդան ջան, ես ասել եմ ես ունեմ իրավունք իմ կարծիքի, չէ՞։ Իհարկե։ Որ խոսքի հետ էլ Մուղամն էլ ինչու՞ չէ մերը, մենք շատ հին ազգ ենք, ամեն ինչ ունեցել ենք ծովից ձեզ, մեզ մինչև այսօր մեզանից գողանում են ամեն ինչ ու ասում են իրանցնա։ Ասում են Երևանը իրանցնա, դուդուկը իրանցնա, մեր կերակուրը իրանցնա, Սևանը իրանցնա, էդի Ադրբեջան, էդի Ադրբեջան։ Ես ասում եմ, ապա դուդուկն էլ է իրանցը, հա, Ջիվան Գասպարյանը Գլադիատոր ֆիլմի մեջ նվագում է, ասում է, հետ Ադրբեջանսկի պեսնի է, ռուսերեն կներեք լավ։ Ա, ձեր ռուսերենը ես ոնց հասկացա չի փայլեմ, ոնց որ իմ ճապոներենը, ահա։ Ես էլ ասում եմ, ձեր Մուղամն էլ է մերը, Բաքուն էլ ամերը, Ջուջալ դարամն էլ խոսքի պապսակրը, էդ էլ դուք եք գողացը, իրանք իրանց։ Այսինքն շատ ներեղություն, Հարգարժան Սարգիս, դուք աբարոտ կայեք խլե, ես էդ ձև հասկանամ փողոցային լեքսիկոնով։ Աբարոտ կայեմ խլե, բայց ես հասկանում եմ, այո, որ մենք էլ ենք խիչը, մենք էլ ենք այդպես ծառած նոտաներով երաշխություն ունեցել վախտին երևի, բայց հետո այդպես դարեր շարունակ, գիտեք ինչ, մի բան ասեմ, ես հանրայինի ինտերվյուի վախտ, ես կարող եմ մի քիչ չեմ արտահայտել, բայց հիմա ես է, ես խոնարհվում եմ մեր մեծությունների առաջ, Արամ Խաչատյան, Արնու Բաբաջանի Կոմիտասը եւ իմ, եթե մեկին նեղացնեմ, կներեք, բայց ես իմ խոսքը, այդ գիտեմ, այդ մարդը, այդ հանճարն մեր Կոմիտասը, եթե մենք ունեցել ենք, ամեն մի պատմություն տարբեր կա, չէ, հիմա այդ մարդը չկա, ոչ է օրոխպորս ընկերն ա եղել, որ ինձ ճիշտը պատմի, ես այդ վերսիան եմ լսել, ու ես այդ եմ արտահայտել, եթե ես… Չէ, բայց դուք ընդունում եք, որ ձեր լսած վերսիան սխալ վերսիա է, աբսուրդի ժանրից է ձեր վերսիան։ Ես բան գլուխ չեմ, դոտ չոր գլուխ չեմ, ընդունում եմ, որ հասկանա, բայց եթե նույնն էլ կարամ ասեմ, ես պատկերացնեմ, որ Վարդապետը մաքրելա, մինչև այսօր մենք հայկական ծուլակ երաշխությունը, որ ունենք, իրա շնորհ։ Բայց ստեղ ես հասկացա, որ դուք հիմա այս բազմահազարանոց աուդիտորիային բացատրեցիք, որ այո, ձեզ չիմանալը ամոչի, ամոթնայա, որ չիմանալը տրվում է ուղիղ եթեր, նույնց եմ կամ առասարակ եթեր, դա պետք ուղղակի մոնտաժվեր և հեռացվեր և վերջ։ Սրանց հետո ավելի զգուշ կլինեք Հարգարժան Սարգիս ձեր նախադասությունների մեջ Կոմիտասի վերաբերյալ, կամ խորհուրդ կտամ ուսումնասիրել Կոմիտասի կյանքը։ Ուրիշ ասելու բան ունեք հանրությանը։ Ոչ, ասեմ, որ սիրում եմ բոլորին, եղեք բարի և սիրեք միմյանց։ Շատ վատ բան ասեցիք, դժվար։ Եղ ավշորակալություն, Սարգիս, հաջողություն ձեզ ձեր ստեղծագործական կյանքում։ Մերսի։ Խնդրեմ։